Դե ինչ բարև բոլորին, ձեզ հետ Զարայան, Լևոնն ու Տիրանն են։ Բարև, բարև։ Բարև։ Եվ մենք շարունակում ենք ամառային անցումները։ Այո։ Բաղոք սրտի։ Может у вас будет какие-то вопросы, как наша жизнь? Я скажу, очень плохо. Сейчас помогите. Еда закончится 4 дня назад. Լսի, որ սարկում էիր quantum compressed die-ը։ Հա։ Ես սարկեմ ինչ-որ ասի։ Quantum compressed die-ը որն է, այդ դրա հետ էս։ Հապ դի եթաս գույն բերես, հապ դի ջարի տանես, հապ դի եթաս գույն բերես, հապ դի ջարի տանես։ Մենակ ջարի տալ նման էլ։ Կամ կարաս այդ գույնը բերես, դե դնես, միանգամից լսվի ջարի տալ, ինչ կա։ Չէ, չէ, դաս չենք անել մենք։ Արանք, լավ մի ծելի դես։ Արա մենք քիմիչսկի ինյեկցիոնի բան չունենք։ Ապե մենք կամերան ունենք, բայց իրա մեջ ինչ որ դի լցվի, մտի շատ բարդ է սարքվում։ Թե բարդ չի սարք։ Արա լի մի րոպե։ Տրաստիկից չէ՞ սախը ստացվում։ Ուհ։ Սախտը ինչ որ բան։ Սախեր չէր մեզ պետք, աստեն սոլեր մեզ պետք։ Ո, սոլ ամի։ Սյոտակի ես մնացի իմ հին մտքին, որ շատ դժվար այդի սարքվ։ Սոլ է ոնց է կրատիլն։ Գազաբրասնի ռասոլից է սարկվում, եթե սոլից է սարկվում։ Չէ, դե մետ ուրիշ ձև կա սարկելու, եթե ինչև սարկվում ես, զբորկ են ավելի շուտ կպրծես, կան ստեց կսարկես, չոգի։ Գրունց որ մնում է ուղակի ժարի տանելը։ Մաքսիմալնի կատարիզատը, մեջը պետք է 1024 հատ լսնես, որ մի հատ քվանտվի տա։ Ի՞նչ է կարա դու կարա։ Ես տենց նայի կանի ատեմ արը։ Ձերով ես լսնում։ Հարա հա ձերով ես լսնում։ Սենց արեցի էլ արի նայի ես պեշկի մոտ։ Պրիվետ։ Կինյալ։ Ես կանի ատա պետք այսինքն, միստակ, միստակ։ Միստակ դրանց է պետք, մենք հինգատ ունենք, հինգատ, հինգատ։ Հզվեց, թաղեմ արա ես մոդերը։ Հորինողի։ Արա ինչ վատ մարդիկ են ապե։ Ապե միանքայից ես էլ վեկալ տարն դե դիր, տար ես է տակը դիր, թո ես սունդուկից վեկալի մեջ է լսնի այդ գույները։ Զար այդ գույնի բանով որ սարքվեց, վերջում ունեն ցարը մեջը չմնա էլի։ Իսկ զար ընդ թազա բան դրեցիր, սունդուկ դրեցիր։ Ինչի տա պետք է քվանտովի կոմպրեսատորը։ Էս սինգուլյար ռեսորս սարքինգ։ Էլի շեմեր։ Ահ, ուտա տա պետք։ Էսա տիրան ես այսի առակ կանեմ ես եմ։ Զար։ Չէ, ուղակի ես մեն վերջում ես կանես, որ զրո։ Գույնի սունդուկ դրեցիր ընդ զար։ Արա ինչ գույնի սունդուկ, արա ինչ ես խոսում։ Ես որ ես վեգալար ես սունդուկը բերեցիր տեղը թազենների։ Չէ։ Դե գնա լուչը դիր ապեր։ Չի երեքսնելու այդքանը զուտ դրա համար։ Ապե չի երեքսնի, թազա շախտեք հավքեմ ես քեզ։ Յա փսիխ։ Այլ ռջիս չի երեքսնում։ Դրա համար ասում եմ գնա դիրք թող լցվի գոնը։ Քանի է դայորից է մի հատ ստացվում։ 2 հատից մի հատ։ 5000 հատ։ Լավ չէ դրես, ոչ կան դրերը։ Սոսորը տազի մեր ես կամար ապքում է, ինգազարատո է ինգատա կրավտելու մարը։ Արա հից վրաշեն է ձեն ապեր։ Ու 1024 հատով ասարը, կոչ թե 1000 հատով ենց։ Ահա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 հ
Իզբրաշենեցներ արա, այլանդակիցներ արա, Այարա, զբորկեն կանքրետի բոցվում ավրեքներս դա կանցը. Ինչ վապն են ապես մարդիկ. Այարա.
Ulf, redstone-ը վիպեշկի մեջ չես կարա, չէ՞ դուք այդ պարտադի ես դեգեներատ ուրոդ մեգա մոզգ պեշկի մեջ պտի անես ընչատում Հետո ասում են զբորկ են խաղացեք լավ Ով ասում արա, գտեք դրա Ամենատ վատը գիտես հորնապել, որ մենք վաղթին ապել այդ էներջեցիկ սանեինք ապել Մեր կյանքը ավելի հեշտ կներում Ապել սաղ կմիացնեինք մի հատ իզինի բանի ու ավտոմատ ինքը սաղ կաներ ապել Մենք չատում ենք են վաղթ պտի պտքը պրոստը Մի 5 ժամ չարչարվեինք են վաղթ 5 ժամ ավել չէ Որ Իրան ոնց է դադարկում ես մեջինը, եսի չի մանան Մի դատարկի ուղակի հաշվում դիր, որ վերջում մի հատ Ինչ ես արա, պտի մի հատ է 1024 սատի մեջ հաշվեմ իշկան Դա բլոկ ես զուտանում, ագրանիչենի որ դնում ես, լսնում ես ինքը լավ էլ չի լծվում Ապ է, ագրանիչենի էր դրած մեջ է 21 հատ ավել մնաց, դի կամու Ոկեի, հելանք թազա շախտան, արա թազա շախտաներ չեմ սարքել ես, ուրանը կկանդեմ, ուրատկանեմ, տեղը կշարեմ Մեկա 50,000 ուրան կարա ոչ մեկի պետքը չի Ոնց ոչ մեկի պետքը չի 50,000-ից ավելի Արա Տիրան հետ է սարքում Ինձի մի 6 տակ գցի էլի դրանից ընտրում եմ Ունեմ 6 տակ ամեն պետքա 6 տակ Տուր քեզ 1000 սարք էլի Պասից բայց ավելն այն դեպս 6 տակ չկա Արա ուրանի համար է պետք Իսկ կտան Պասից Reactorii? Da. Ciorsu ta gheara cu carut hat arăsi, să mi chicel xerchi. Da, vezi că nu-i Erika. E si nici mașina, că ți-l arăvărez. Erika? Այս մաշնեք որ ստակ չի լում սախ սունդակներ մեջ դրել եմ որ տեղանի գովեմ իր Քո մեջ էլ ես դրել հա? Հա Իվան դապեր Իս վրաշեն ես եք կապել Դիրան արի ծույս տամ այդ մաշնեքը ուր դեկ կարաս լսնես այս տե Այս վերևինի մեջ կարաս լսնես այս վերևինի Ուղեք չէ զում մի բանի համար երկու սունդուկ Այդ մի ցելի սունդուկի մեջ սախ Արա սունդուկ չէ դեբիլ դեմինիտ մեջ Ցույց տվեց այդ ձեռը յաշիկի ապե ալնում է ալնում է լցրա լցրա ես նենց եմ դրել ալնում է ես նենց եմ դրել որ ալնում է դա աշխատի Այ Լևոնը մի 3 ժամ դի սպասի որ սենց հատիկ հատիկ մի միլիոն լցվի հատիկ հատիկ մի միլիոն լցվի այ գերողը տանի հատիկ հատիկ մի միլիոն լցվել Ինչ պիտի մի միլիոն լցվի մամա ջան արա Լուչը չի մանա, սենց ասա 10 կայասա Ապեր ուրայի մի զում ռոդվե ապգրեդներ ապե, ովա ծրե գալու եմ պիսկ եմ ձեզ ալա Ուրայի զում ռոդվե սա ապգրեդներ ալա Այլանդա գաբուրի գեններ ալա, մի տե սախր ալա Սվերստակի մեջ, մի տե կոքս ալա, ալա դու մի տե բումագայ ալա Արա վառելա ձեզ պետք ապեմ Զզվում եմ ես ձեզ Արա ինչ վատն եք դու պեր Դե գնա իմա թասուց ապգրեդներ սարքի Դավայ զարե դավայ բանու գոշ չունես մի ժպլ այդ բիզելնիկի Արա լպխես նեղվում որ Արա ներվայն անում եմ ապե ես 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 գլխելու եմ ես ես ամեն ինչը Հող եմ այդ համ Գունը հիմա մի քիչ արագ կլնես ժողովուրդ չգիտեմ Վերջինը ի՞նչ է Միտոկրասից էլից է Հայ հորը Լավ է վերջինը վերջին ես Դե վերջի գիրքը թե վերջի ռեակտորը Այ վերջի լազերը Վերջի աշունը դիրով Այդ բանի լազերը ես Կամ որ շատ հետաքրիա ժորդրիս պաուզա կտեմ զուտ են վաղ կշարունակեմ Եվ որ ամեն ինչը պրծած կլնի Ժորդս երկար դաթարից հետո ես որոշեցի որ սրանցից դնեմ որ իրանք գոնե մի քիչ ավելի արագ աշխատեմ որտեղ ես բուկվել 8 ժամ աստեղ եմ ու մի քանի հատիկ է 12 հատիկ է արել
Ու սենց պետ ախմախ մեխանիզմ եմ արել, որ գոնե ինքը տենց մի քիչ արագ էլ է։ Այ թե դուք մտածենք, որ շատ հետաքրքիր է անցնում, դուք հոգեբանի կարիք ունեք։ Լավ, մոտ է տրանսպորտնի տրուբեք կան, սապասներից է թանի դու էլ ենդա գործ եմ անում։ Հորսանքի դրուբեք ստանիս ինձ ապետ։ Ուրիշ որշի բան չունեմ։ Հրելի պետք աստեմ ես տանդալոշ սիտիլների նարա կամվերների նարա լամ։ Կամեմ դի դալայ լամային ասես, որ սարքի։ Դալայ լամա։ Դալայ աղպեր, դալայ ընգեր։ Դալայ աղպեր, դալայ ընգեր։ Այ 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 ժվել կարելի է։ Կարելի է։ Բան չմնաս 12 հատ, դավայ։ Այս է 12 հատ եթե հաշվեն քանի հատ է գալի, ու ավել մնաց։ 12 հատի համար 4 հատի կա պետք, 4 հատիկի համար ամեն մի հատի համար 4 հատի կա պետք, 40 քանի հատ է պետք, 48 հատ է պետք, դավա է։ Ու մենք կունենանք նորմալ հոսանք երևի, ու մեզ խոստացել են նորմալ հոսանք, չգիտեմ։ Նաս աբմանուլի, նաս աբմանուլի։ Իսկ ամաղթ հոսանքի գորգով ես բաղվա։ Հա։ Ու գոսպեծի։ Այսը գիտեմ նենց ես անում, որ պրծանենք զբորգը։ Նենց եմ անում, որ հոսանք ունենանք, որ կարնանք պրծանենք զբորգը, որտև մի քիչ է, որ սենց շարունակվեր, հոսանքը մի տեպ պրծանելու էր ու մի բան տրաք էր։ Ձեր դու լիովի սարկած գրքերի գոյստրը արել ես։ Հա։ Որ գրքերն ասարքի։ Իմ մոտ մենակ մեխանիզմը, կամպրեսումը, տեշբաքսն ու վեստոն ստարած։ Կյանա նենց հասեց տաժը ես կասկաց։ 4 հատի գիրք արած դիան։ Այս։ Հա արել։ Կյան ուրո դես իրար հետ են կարել, էլ անցած սերիայում են կարել արա։ Չէ, ես ասի կարող որ 10 հատ սարքել ես ուրիշ բան ես սարքել։ Չէ, այն նրանք եմ սարքել, որ ունեի։ Ոսկի ես ես բերնը սարքի։ Ինչին ես սարքել, կբերես կտաս, որ ես է անում։ Հա, 16 հատ էլ չեմ սարքել։ Հա, մի հատիկ որ տաս, ես էլի գող կգնամ։ Ես 16 էլ սարքել, մի հատիկ կտամ։ Ուրեշի, ուզում ես հիան գտնեմ ու վերասնեմ ապեր։ Զբկարը։ Սյո, դիան եսի ոնց էիր, ես ռեակտերը ոնց են դնում, զուտ աչկլիկ ես համ, ինքի իրան շարվում է, հա։ Ուղղակի դե այդ ինը բլոկի մեջ մի տե աչկլիկ արա, տես որտեղ կշարվի։ Երեսում վեսնել դզեց էղա դելու ոմա ու է տենչ կանա արտադրում ես որ միանակ ասեմ վրում այ վիրը բտկը 93 կա հլը որ իշնում այնքը։ Ինը վարկյան կարակ են ձեր շայթան մաշինան օգտագործեք։ 84,000 81,000 խի մաքսիմալնի ադդաչան 400,000 է։ Այդ մաքսիմալնի ադաչային դու մինա է։ Մինիմալնի վիրաբտկան ապեր 100,000 է տալի, բայց հիմա վիրաբտկան 82,000-ն է։ Այդ ադաչան է երևի խանգարում է, որ սաղկ է։
Ես թե մաս տեղես թոնից ավելի լավ ուսիլից էլ կա ուղակի գրած չս անտերում Չէ եկեք ես գրքերի կվեստերն էլ արեք Այսա գգանք հուպսըք Որ ես տիրան? Ես բանի մոտ կամպրեսետների բանի մոտ Դուզեց անտիրան Так, эго, ура, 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 ура. А. Это вот. Минус 72 աստիճանը. Ձեր մոտ քանի է գիրքը արած? 5. Լոտնի լոտ, լոտից ասարկա. Լոտնայ հելի. Հա, բեր, հա. Ուր տարար ձեր գիրքը? Գցեցի, ակը. Երևի բարետա Ահա ես չի դրած վախցր իրերը ուրտը Էս բանի մեջ ուլտիմեյթը դնեմ թե Ո՞տես ուլտիմեյթները պահելը Ինչ ուլտիմեյթներ դիա Էս Արա ուլտիմեյթը որն արա Կանաչ Չէ հելա դրանք կոմոդինը պայի Էսա մեջի քարեր ով ավեգել է Մեջի քարեր Որ Զարա ասեց 10 հատ ունենք, բայց քոնն էլ հետ է։ Ջեբս այդ մեջի քայլը։ Խի։ Ջեբս էլ մնացած 10 մնացած էլ։ Դու լումի ու մեջ սարքեզր։ Չո։ Հա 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 ընդեղ կա կսած բանի։ Հա։ Ինդուկցիոնի պլավենիայի վերջում։ Չգիտեմ ես ինչա ու ուր դուց հայտնվա մոտս Այն եք 0-ից 100-ը Աաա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 
Կարի ցույց տաս որտեղ է ինքը Զիբիլ որպես Դա Բանից մի Minecraft-ում էլ է Nether TV block-ը այսքան դժվար քան դա Հա Իվան դեն արա դրան Դա սկսի եմ հասցնում Մոջա Մենք Իվան դեն Եկ եկ մեզ բուժեք թե չէ պոնիներ Թե չէ պոնիներ կդառնա Ստում ջոգեմ խիա ուգլինը գրում, մեն նրանը չի գրում Ոնց նորարեցի որ գրեց Դիան ես էներգո ռազրիադնիկի ինչ է? Էդի... Ինչ է? Մի վերքեն Էներգո ռազրիադնիկ Energo razo vratnik. Reaktori motos met denam. Ah. Voru. Ara, ena açkom i vra adres diyan. Çıkıtım. Yeşim vur. Diyan can yesem dırır, bet ins hete ke di incha ortev ins tvela. Girkı met gti berel yes çunam. Ara kez ay tvesim girkı. Sundukneri meç am ite gtsats. Да. Эффективность повышает выработка. А вы мне сундук на ремассин чен асэл, ов кэтнумэна, ов кэтнумэна кэтнумэна афэр. Вообще мэр сундук. Բոլորին շնորհակալություն դիտման համար, դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաշխտանեք մեր վիդեոները, բոլորին շնորհակալություն, ցույց տեսություն։ Տեսություն։